Նորայ օրիզոնի եթերեն բարի լույս։ Անցյալ դարվան մարտ 14-ին նախադեսված էր լորի ջավախքի նվիրված ձեռնարկմը, որ համավարակի պատճառով չնչվեցավ։ Համավարակ, պատերազմ, հողադրություն, թավաճանություն վերջին քանի ամիսներու համայն հայությունը գլանաց մթնոլորտն է։ Ժամանակավորապես մեկում թրված էին նախակովիդ ընթացիկ բոլոր աշխատանքները, ընդ որում լորի և ջավախքի նվիրված ձեռնարկը։ Զրուցակիցս է Կանադայի Կենտրոնական Կոմիտեի Լորի Ջավախք Հանձնախումբի ներկայացիչ ընկերուհի Ժուլիետ Ջամբազյանը։ Բարի եկած եք, ընկերուհի Ժուլիետ։ Բարի լույս, բաժան։ Ընկերուհի, Լորի Ջավախք Հանձնախումբը արդեն գործի քանի մը դարի է ի վեր։ Ձեր հանձնախումբի հարակելությունը ինչ է, եթե գրնանք հիշողությունը թարմացնել մեր դիտողներուն, և ինչ աշխատանք տարած եք ոն։ Նախ շնորհակալ եմ ներխաժակ այս առիթին համար։ Ընդրեմ։ Ջավախք Հանձնախումբը Կանադայի Կենտրոնական Կոմիտեի հանձնախումբերեն մեկն է, և հանձնախումբին փուն նպատակը Հայաստանի լորի մարզի և ջավախքի մեջ ապրող մեր հայրենագիտներուն պարոյապես և նյութապես օգտակար հանդիսանալն է։ Տարիներու ընթացքին հանձնախումբը հոմի ծրագիրներու հետ զուգահեռ կաշխատի գճանա օգտակար ըլլալ նամանավանդ երիտասարդական մշակութային կենտրոններու և ամառնային ճամբարներու աշխատանքներեն ներս։ Ծերդարգներ կկազմակերպե, օրինակ երկհանդեսներ, զորակցական հավաքներ, վիճակահանություններ, որոնցմով նախ դեղյակ կբահե մեր քաղաքի զավակները, այդ շրջաններու մեջ ապրող մեր հայրենագիտներուն կյանքեն և նույն ադենալ անշուշտ է գճանա օգտակար ըլլալ նյութապես, որպես իրենց դերը ցկետելցնա։ Լավ, իսկ այդ շրջանի մեջ, հիմա գիտենք լորին քույր քաղաք է Կանադայի, ջավախ կնալ արդեն գիտենք իր նշանակությունը, բայց հոն հադուկ ծրակիրներ կան, որ գրնակ նշել հոն ինչ կբադա, ինչ ծերնարկներ գազմագերբված են մեր գազմագերբության կողմը։ Այո, անշուշտ։ Ուրեմն վերջին տարիներուն մեր հանձնախումբի ծրակիրները հիմնական երեք հատ են։ Առաջին ծրակիրը ախալցղայի մեջ մեր երիտասարդական կենտրոնի վերաշինության և վերանորոգման աշխատանքներն են։ Կենտրոնը գոյություն ունի 2006-ին ի վեր, բայց ցնցած է, նորոգության պետք ունի։ Այդ կենտրոնը գործածվի մեր ժողովրդին կողմէ, նամանավանդ մեր երիտասարդներուն և պատանիներուն կողմէ, հոն մշակութային ծերնարկներ կկազմակերպեն, ուրեմն հայերեն դասընթացներ կանցնեն, օդար լեզուներ կսորվին, քրատարանեն գոգտվին, համագարկիչներեն, համացանցեն գոգտվին, մեր խոսքով իրարու հետ կովկովի գուկան և ժամանակ կանցնեն։ Իսկ երկրորդ ծրակիրը սպիտակի մեջ նույնանման կենտրոնի մը հիմնելու ծրակիրն է, անշուշտ է այդ ծրակիրը մեծ ծրակիր մնե և մեծ գումարի կգարոդի։ Իսկ երրորդ ծրակիրը լորի մարզի մեջ ամառնային ճամբարներու ընդլայնումի ծրակիրն է, ինչպես Անացորի ճամբարը, մույս քաղաքներու մեջալ ճամբարներ հիմնելու ծրակիրն է։ Մեր հանձնախումբի համար ամառնային ճամբարները մեծ նշանակություն ունին, քանի որ անիկա արիթը գուդա մոդագա քյուղերու մեջ ապրող մեր պատանիներուն և երիտասարդներուն, ուրեմն կոնե երկու շաբաթ անվճար ամառնային շրջանին իրենց նմաններուն հետ կովկովի քալու, մարզական խաղեր անցնելու, խաղալու, ուրախանալու և լավ ժամանակ ունենալու։ Ուրեմն աս երեք հիմնական ծրակիրներն են, որ վերջին տարիներում մեր հանձնախումբը գճանա գազմագերբել և օգտակարել։ Հանձնախումբը, ձեր հանձնախումբը գազմագերբած է լորի և ջավախքի համար խորաքրյալ առցանց այս բարակային հայդակիրմը, որը դագավին չենք կրնար անհատական ծրակիրներ ունենալ։ Երբ է այս ծրակիրը և ինչպես կարելի է մասնակցել և ինչ կսպասենք տեսնել այդ ծրագրի ընթացքում։ Այո, անշուշտ։ Այս տարի ջավախք հանձնախումբը ուրեմն գազմագերբած է առցանց ծրակիրմը, ինչպես որ ասիք, այո, լորի և ջավախքի համար խորաքրով։ Ծրակիրը հիմնականի մեջ կարոշչական փնունի և անշուշտ է գնդկրգե լորի և ջավախքի մասին դերեկություններ, դեսայերիզներ, երկիչներ և քույր միություններու խոսքեր,
անշուշտ ասմունք եւ զանազան անակնկալներ։ Ուրեմն դերի բիդունենա բիդի սպրվի հայ հորիզոնի եւ նոր հայ հորիզոնի եւ կամամի Թորոնտո հայ թերթի հորիզոն թերթի եւ բոլոր հայ գետրոններու ցանցերու վրա։ Ուրեմն դերի բիդունենա գիրագի հունիս 27-ը գեսորե վերջամը երկուքին եւ անշուշտ է մեր պապակն է որ մեր ժողովուրդը ընտարաչ է մեր հրավերին եւ մասնակցի այդ ծրագիրներուն նախ դերյա գլալու համար որ մեր քույրերը եւ եղբայրները ինչպես կաբրին լորի մարզի եւ ջավախքի մեջ եւ անշուշտ է եթե գրնան մեծ գամբզդիկ նվիրատվություններով օգտակարան մեր ներգա եւ հարաճիգա ծրագիրներ Շատ լավ, ուրեմն վաղը նաև Հայաստանի արդարդ խորհրդարանական ընդրություններն են եւ այս ընդրություններով նախորիագին նշենք նաեւ որ ջավախկահայությունը միասնապար գոչք ուղի քվեարկելու ինըբաստ Հայաստան Թաշինքին եւ լուսաշխող ապակայիմ դեստագանով գփակեմ այսօրվա հարցազրույցս ընկերուհի Ժուլիետ Ճամբազյան շնորհակալ եմ այս տեղեկություններուն համար սիրելիներ մնացեք այժմ մեզի հետ որպեսզի զրուցենք ընկեր Գարու Արմենյանին հետ